patru asumării teman, nicipes gitec, spes Orers Ale Simonian Haidar Alex, vor, nici eu am cam azi în joc, ca oameni nu ne mai mult că îi rabă când ne înnăram, vor chiar patru asumări că line. Sunt mai ca oameni pe alați vei business vor în tivera, restoranești, teatronești, kinotatronești, ce Գիտեք, բավական բարդ հարց է, որովհետև ի վերջո բազմաթիվ հարցեր են առաջանում, եթե պատվաստվում ենք, ինչ ենք դիմակ կրում, եթե դիմակ կրում ենք, մենք վիրուսից պաշտպանվում ենք, ուրեմն ինչ ենք պատվաստվում, այսինքն այստեղ հակասությունների մի այնպիսի մեծ կծիկ կա, որը մինչ օրս ոչ միայն մենք քաղաքական գործիչները, այլ նախ եւ առաջ բժիշկները չեն կարողանում այս հարցերի ուրեմն պատասխանները տալ։ Ես ինքս պատվաստվել եմ, ու պատվաստվել եմ ոչ թե երբ որ սրանք քննարկում են այդ օրենքը, որ չգիտեմ չպատվաստվելու դեպքում թե սահմանափակում եւ այլն։ Չէ, ես վստահ չլինելով, որ ճիշտ որոշում եմ կայացրել, то есть 100% անոր ճիշտ որոշում եմ կայացրել, մտածելով որ գուցե սա կոգնի, որպեսզի ավելի մեղ տանեմ վիրուսը, այսինքն տարբեր հանգամանքներ հաշվի, վերջում որոշեցի գնալ պատվաստվել։ Սա իմ որոշումն է, ես այնպես չի, որ այստեղ այդ սահմանափակումների մասով բան եմ տեսնում։ Սրանով պետք է խոսեն ավելի շատ բժիշկները, կոմպետենտ մարդիկ, բայց եթե նույնիսկ պետք է ցավոտ որոշումներ լինեն, խստացնեն, իհարկե հիմնավոր կերպով խստացնեն, որ մարդիկ գնան ի վերջո պատվաստվեն, ու դա որոշակի արդյունք տա, հետո գնա պատվաստվեն։ Այդ մասով, բայց ես մի բան ունեմ վստահ, որ ամեն ինչ անում եմ, որպեսզի մարդը գնա պատվաստվի, պարտադրելով, խոչընդոտներ ստեղ, ամեն ինչ անում եմ, որպեսզի մարդը գնա պատվաստվի, բայց քանի որ ես բժիշկ չեմ, ես չեմ կարող ասել, իրականում այդ վիրուսը այնքան վտանգավոր է, որ պետք է բոլորին պարտադրելով պատվաստեն, թե չանեն։ Ես գտնում եմ այն ինչքանով, որ որպես քաղաքացի, չլինելով բժիշկ, վելուցել եմ, հասկացել եմ, որ ավելի լավ է ես ինքս գնամ պատվաստվեմ, գնացել պատվաստվել եմ։ Ճիշտ է, տեսնում եմ մեկ-մեկ, երբ որ սրանք ելնում են, այս իրանց օրինակներն են բերում, ինչ որ բաներ են ասում, իմոթ հակառակ էֆեկտ է տալի, մեկ-մեկ սկսում եմ մտածել, լավ որ սրանք այսքան ուրեմն իրանց հիմար ակցիաներով, քայլերով անում են, ուրեմն սխալ եմ արել, պատվաստվել եմ, բայց արդեն պատվաստվել եմ, թողեք հանգիստ մարդկանց, թողեք հանգիստ բացատրեք, ներկայացրեք, թող մասնագետները խոսեն։ Ինչ է նշանակում վարչապետը կառավարության նիստում ասում է գնացեք, չգիտեմ, ԱԱՑ-ով բռնեք եսը, գժվել եք։ Այսինքն դու ի՞նչ ես, բժիշկներին հիմա էլ բանը, բոլորը հանցագործային, հիմա էլ անցալ բժիշկներին ես անվանարկում, բոլորին բռնեք, բան, այդ ի՞նչ բան է աշխատելա ոճը։ Հանգիստ թողեք ամեն մեկը զբաղվի գործով ի վերջո։ Սրանց համար գիտեք ինչ, այս պետական համակարգ ինչ որ կրկեսի նման մի հատ բանա դարձել, ու ինքնահաստատվելու նման մի հատ բանա դարձել, ինքնահաստատվում են, բայց այնպես են ինքնահաստատում, կարծես կրկեսում լինեն, լավ չեք, ի վերջո պետք է այս ամենի մի օր կարգավորվի, բայց սրանց հետ հույս կապելի իհարկե միամտությունը։ Շնորհակալություն, ես եմ շնորհակալ։